Նախ ծնողները երեք եւ այսօր սպասում էին ձեզ հետ հանդիպման։ Չեք հանդիպում։ Երկրորդը, ես գիտեմ, որ զինծառայողներն ունեն պարտականություններ։ Դուք ձեր պարտականությունները գիտեք։ Եվ երրորդը, դուք մեղադրում եք 18 տարեկաններին վախենալու, չկողմնորոշվելու մեջ եւ հետո քրեական գործեր հարուցելու սպառնալիքով եք խոսում գերիների հետ։ Բա նոյեմբերի 9-ից հետո դուք որտեղ էիք, կողմնորոշվել էիք, թեև կարող եք չպատասխանել, շատ լավ գիտենք որտեղ էիք։ Ես նոյեմբերի 9-ից հետո էլ առաջել իմ պաշտոնավարման դիրքերում եմ եղել, եւ ոչ մի վարկյան դրանից չեմ կտրվել։ Այդ ինչ, այդ որտեղ էիք, էլի դեղին ժիգունու կանխավարկած սկսեցիք, այդ որտեղ էիք, Հայաստանի Հանրապետությունում էի։ Իմ պարտականությունները կատարելու շրջանակում, իմ ենթակայության տակ գտնվող ինստիտուտներում էի, իսկ ես ում հետ կհանդիպեմ, ում հետ չեմ հանդիպի, այդ իմ որոշումն է, այդ դուք չեք որոշում, թե ես ում հետ հանդիպեմ, ում հետ չհանդիպեմ։ Իմ պարտականությունները, այո, շատ լավ գիտեմ, եւ ձեր պարտականություններն էլ շատ լավ գիտեմ, եւ ձեր թելացթելն էլ շատ լավ գիտեմ, եւ ձեզ էլ շատ լավ գիտեմ։ Շրջապատում գտնվողներին էլ շատ լավ գիտեմ, ավելին քան դուք պատկերացնում եք։ Հարցին էլ պատասխանեցի, տեղից մի միջամտեք։ Լրություն մի հատ դարիջում։ Պարոն Օհանյան։ Լրություն, լրություն։ Ես տպավորությունը, որ առաջին անգամ է հարց ու պատասխան, դուք էլ ինչ-որ ապացուցելու բան ունեք, ինչ-որ ցույց տալու բան ունեք, չգիտեմ։